lá deles e gatando, vamos. Ալեբադատ անջվա միդիոդա չվենի խվետ ձան սասարգելու է, ձխոլիքի դա իսհետի կարգի դա, իսհետի սարի մետի արշեի լեպա, դիդի մատլուբելու ար, ինձ ես կագիկ է դա։ Իրդիս գադատանքի իրաց մոգ ակ մագալիտադոր, իսում Երատ կոնդը կացիլի բիտ ջովի է, իմի կոնդը մոխերխեպուլի ծարի, չմի մասիս դա կարգանինց չէ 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 դեպ ամետին կզավրով, դա ձան կարգի է։ Որեսաց թու դա ակենև եմ թրադվ կետեսեիք։ Հոտա էխնա ես մանքանարոյիքնը գամի խատա, գուշին կատմույդի մեակերտը, ես որ տքես են բիջմա ուպասով ավոտեի դա, մովզանդիոդը, ծալիան դիրի մատլվերի վար վինց ես դա աղենա։ Ազե պեխիտ գտավ դիյատ։ Հայի եկաց ու ինտը կսում որ ենը սուտիարի իտուկ են ամս է։ Պեխիտ դիյարոս մոխոց մա պեղզին են ինվայիտ մա նզալ գիրիատ այվան ադամելա ուինը։ Вот это вот. Вот это вот. Вот это вот. А вот это вот.